Ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցության ղեկավար Հայկ Մամիջանյանը 2023 թվականի մարտին կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով է ներկայացրել 2022 թվականի իր գույքի և եկամուտների տարեկան հայտարարագիրը։ Որպես անշարժ գույք, պատգամավորը հայտարարագրել է միացյալ սեփականության իրավունքով 1 բնակարան և 1 ավտոկայանատեղի Երևանի Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանում, որոնք տարեվերջում պահպանվել են։ Որպես տարեկան եկամուտ նա հայտարարագրել է 8,981,014 դրամ աշխատավարձ լույս, մշակութային, գիտական, կրթական հիմնադրամից և 6,384,726 դրամ աշխատավարձ ազգային ժողովի աշխատակազմից։ 2022-ի տարեվերջում նրա բանկային հաշիվներին եղել են 1,200,000 դրամ և 4,000 դոլար, իսկ անխիկ միջոցները կազմել է 4.5 միլիոն դրամ։ Բացի այդ, Մամիջանյանը հայտարարագրել է նաև 3,600,000 դրամ վարգի մարման նողված ծախսեր։ Պատգամավորի կինը Մարգարիտա Եսոյանը, որպես անշարժ գույք, հայտարարագրել է միասնյա սեփականության իրավունքով 1 բնակարան Երևանի Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանում, որը տարեվերջում պահպանվել է։ Տարեսկզբում Եսոյանն ունեցել է 2007 թվականի արտադրության մինի մագնիշի ավտոմեքենա, որը սակայն տարվա ընթացքում օտարել է։ Որպես տարեկան եկամուտ նա հայտարարագրել է 5,321,626 դրամ աշխատավարձ լույս, մշակութային, գիտական, կրթական հիմնադրամից, 192,700 դրամ քաղաքացիական իրավական պայմանագրերից ստացված եկամուտ շանթ ընկերությունից, 428,940 դրամ այլ եկամուտներ ֆինանսների նախարարությունից և 250,000 դրամ գույք օտարելուց ստացված եկամուտ Լայերտ Գուլասարյանից։ 2022-ի տարեվերջում Եսոյանի բանկային հաշիվներին եղել է 7,600 դրամ և 1 դոլար։ Նա հայտարարագրել է նաև 6,049,540 դրամ վարկի մարման նուված ծախսեր։